իրան ունի բացարձակապես իրենք կաթողիկոսներն են խոսին, որովհետև կաթողիկոսները իրենց մեջ շատ ավելի բարձր մագարտակի վրա գտնվին, եւ այսօր մեր եկեղեցին 1700 տարի մեր հայրենիքը պահպանող եղած է եւ պաշտպանող եղած է, եւ թող չսեն ինչ կրազեն մեր կաթողիկոսները, մեր կաթողիկոսներն ամենա բժիկ կորներտյունը հայրենիքը պաշտպանած են եւ մեր ժողովրդին գրթություն տված են, եթե գարտնա անցեր դժգոհեն գրնան իրենք ուրիշ ազգի պատկանել եւ կաթողիկոսներուն թեմ պատասխանաբես չի խոսի, որտեղ մեր կաթողիկոսները մեր պատիվն է եւ մեր հայությունն է, իշնորի իրենց մենք այսօր Հայաստան ունենք եւ աշխարհի վրա գոյություն ունենք, շնորհակալություն։ Խնդրեմ, համեցեք դուք եթերում։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ժամանակը խմայելու համար ամեն տարի ձեր անունից կոչեմ անում եմ հավատացած ժողովրդին, որպեսզի իրաց մարդկությունը ցուցաբերեն հանգուցյալ Վազգեն կաթողիկոսի 100 համարկի նվիրված ձեռնարկին։ Երկրորդը, ես մի փոքրիկ հարց եմ ուզում տալ։ Դուք զգում եք վերջին ժամանակները հեռուստատեսությամբ հանդես են գալիս տարբեր տեսակի ուղղություններ ունեցող հավատացյալներ, որոնք հարված են ասնում լուսավորշականներին, մեզ իհարկե։ Դուք ձեր աշխատանքի մեջ պասիվ եք գտնվում, եթե նրանց դեմ պայքար հնարավոր չէ արդյոք բանանել, եթե չէ նրանք ձեզ էլ կուտեն, մեզ էլ հետ եւ ամբողջ հայ ժողովրդին, մասնատելու ձեր ամբողջ եկեղեցի, շնորհակալ։ Շնորհակալ ենք։ 2000 տարի մեզ ոչ մեկը չկարողացավ ուտել մեր եկեղեցին, Հայաստանի ծառայելական եկեղեցին, ամուր ժայռի վրա է հաստատված, ճիշտ Քրիստոսի այն խոսքը, որ իմաստուն մարդը իր տունը կառուցում է ամուր ժայռի վրա, եւ մեր նախնիները այնքան իմաստուն գտնվեցին, որ իրապես մեր եկեղեցու կառույցը, իր հիմքը, որովհետեւ հավատքի վրա հիմնվեց այդ եկեղեցին, իսկ հավատքը չի երևում, հավատքի վրա հիմնված եկեղեցին միշտ ավելի ամուր ու ուժեղ է, եւ մեր եկեղեցին այդ եկեղեցին է։ Ինչքան հոսանքներ եկան ու գնացին այդպիսի աղանդավորներ ու եկան փորձեցին այդ փոթորիկի պես խփնվեցին այդ ժայռին, բայց տունը մնաց կանգուն եւ կմնա կանգուն։ Մյուս կողմից պետք է հիշեցնենք մեր հարգելի զանգահարողին, որ մենք ինքներս անշուշտ հեռուստատեսությամբ հանդես ենք գալիս եւ ամեն շաբաթ օր կարող եք մեզ լսել, որ ուր հանդես ենք գալիս եկեղեցականամետ դաստիարակչական խոսքերով, եւ խորհուրդ կտայի, որպեսի շաբաթ օրը ամեն չորեքշաբթի ժամը 10-ից 11-ը AMG-ը ալիքով այստեղով մի քանի հեռուստատեսային հաղորդումներ ունենք, որոնք կարող եք հետևել, եւ փորձում ենք ինչ-որ բանով մեր եկեղեցու դիրքը զորացնել։ Փորձում ենք, սիրելի բարեկամ, դժվար է ճամփան, սակայն փորձում ենք, փորձեր կան։ Մի զանգը վերցնեմ։ Համեցեք։ Համեցեք, դուք եթերում եք։ Անջապես։ Սխալմամբ անջապես կարող եք նորից հեռաձայնել։ Խնդրեմ, նորից հեռաձայնեք։ Ուրեմն այսօր կրկին հիշեցնում եմ, որ մեր հաղորդումը նվիրված է երջանկաշրջակ Վազգեն Վեհապարի ծննդյան 100-ամյակին, եւ հուշ երեկո տեղի ունենա 4-րդ սեպտեմբերի 17-ին երեկոյան ժամը 7:30-ին առաջնորդանի Բրբանկի առաջնորդանի Գալաջան սրահում։ Հրամեցեք մեր ժողովրդին, մուտքը ազատ է, ովքեր կարող են գալ եւ իրենց տուրքը մատուցել Վազգեն Վեհապարին, ուրախ կլինենք։ Ուրեմն քիչ առաջ մենք խոսում էինք եկեղեցիների մասին, եկեղեցու դերը, կարդացիր ինչպեսին դեր է։ Այո։ Հետաքրքիր է, թե Վազգեն Վեհապարը ինչպեսի մոտեցում ուներ Հայաստանի բար ժողովրդին, ասենք գյուղացիներին, եւ երբ որ խոսում էր եկեղեցիների մասին, ինքը հետաքրքիր մի այսպեսի արտահայտություն ունի, վերաբերվում է Հայաստանի գյուղացիներին, թե ինչպես են գյուղացիները եկեղեցու նկատմամբ ինչպեսի վերաբերմունք ունեն, ասում են։ Հայաստանի գյուղացիները, երբ տեսնում են մի քանդված եկեղեցու շենք, կիսավեր կամ փուլ եկած, չեն ասում քանդված եկեղեցի, չեն ասում փուլ եկած եկեղեցի, չեն ասում ավերակ եկեղեցի, այլ ասում են խոնարհված եկեղեցի։ Սա շատ հատկանշական է եւ շատ իմաստալից ու խորհրդանշական։ Կարծում եմ, ոչ մի այլ ժողովուրդ այսպիսի արդարություն չի գործածում հայ գյուղացու գիտակցության մեջ, եկեղեցին չի կարող կործանվածնել, չի կարող քանդվածնել, չի կարող ավերակնել, այլ խոնարհվում է միայն ժամանակավորապես։ Կարող ենք, կարծում ենք, որ այսօր կարող ենք ասել, թե 16-րդ եւ 17-րդ դարերին էլ հայ ոգեգանությունը պարզապես խոնարհված էր, սակայն ինչ որ արկած ճրակ վառվում էր անհրաժույտ կերպով, այդ արկած ճրակը իր առաջին ճարակալները սկսեց դրսևորել
մեր բանկերում։ Այո։ Ուրեմն, եթե երբեմն պատահում է, որ մեր եկեղեցիները խոնարհվում են կամ փոլ են գալիս, գյուղացիները այսպեսի հետաքրքիր մի վերաբերմունք ունեն։ Եթե կարելի է պատահում են, բայց որ մենք խոնարհվում ենք շատ հարցերում, որպեսզի, ինչպես ասում են, բարձրանանք, մեր ժողովուրդ ուղղակի առարկայական թող չվերցնի։ Ժամանակավոր մի պահ է, որ մենք դանդաղել ենք, բայց ժամանակն է, որ առաջ գնանք։ Եթե կարելի է, ես մեկ այլ խոսք մեջ բերեմ Վեհապար Հայրապետից, լսենք, թե ինչ է ասում Վեհապար Հայրապետը հայոց եկեղեցու, հայոց առաքելական եկեղեցու մասին։ Նա ասում է. Հայաստանյայց եկեղեցին հայ ժողովրդի եկեղեցին է, նրա մայրն ու դաստիարակը եւ պահապան հրեշտակը բոլոր ժամանակներում։ Հայ եկեղեցին նաեւ հետ այսու միշտ սրբությամբ պիտի պահպանի իր հավատացյալների հոտը, մեկ ու անբաժան ու անաղարտ իր ուղափար դավանությամբ, իր ազգային պատմականորեն նվիրագործված ավանդություններով, իր նվիրապետական կազմակերպությամբ ու ինքնագլուխ ղեկավարությամբ։ Հայ ազգը 4-րդ դարի սկզբից քրիստոնեությունը պետական կրոն ընդունելուց ի վեր ունի մեկ անբաժան մայր եկեղեցի, Հայաստանյայց առաքելական եկեղեցին ունի մեկ գերագույն աթոռ, ամենայն հայոց հայրապետությունը Իսուր Բեժմիածին։ Քրիստոնեական հավատքի վավերականությունը, պատմականությունը եւ կենթանությունը մեր ժողովրդի գիտակցության մեջ երաշխավորված են ու խորհրդանշված միմիայն մեր ազգային մայր եկեղեցիով եւ աստվածակառույց Սուրբ Էջմիածնով, մայր աթոռիս, մեր եկեղեցու մյուս 3 նվիրապետական տեղական աթոռների հետ միայնության, հաղորդակցության եւ եղբայրական գործակցության պայմաններում։ Բավական մարդիկ այս գրքի մեջ հուշեր են գրել Վեհապարի մասին եւ հետաքրիր է, ես միայն վերնագրերը կարդամ, թե ինչպեսի բնութագրեր են տվել Վազգեն Վեհապարին. Մեծ անուն հայրապետ, աներևույթ ցերկ մեզից կարաշնորթեր, ազգային հերոսը, հայրապետ բարի եւ իմաստուն Վեհապարը, նա իր գոյությամբ սրբացնում էր մթնոլորտը, վեհության խորհուրդը, ամենայն հայոց մեծ Վեհապարը, իսկ մենք կավելացնենք սիրո Վեհապարը։ Ուրեմն մենք այսօրվա մեր հաղորդումը պիտի վերջացնենք իր խոսքերով, որը կարծես աղոթքի նման է այս խոսքը եւ մի տեսակ մեր ժողովրդին օրհնություն իր կողմից, թեկուզ եւ ինքը այսօր չկա, բայց իր խոսքերը մեր ժողովրդի մեջ պիտի մտնեն իբրև օրհնություն։ Եվ սրանից հետո դուք պիտի տեսնեք Հոլիվուդ բոլում տեղ ունեցած Վեհապարի սուրբ պատարագը եւ իր քարոզով պիտի վերջացնենք այսօրվա մեր հաղորդումը։ Ով ժողովուրդ հայոց, հավատա Աստուծուին հարցն մերոց, անոր խոսքին ու արդարության, հավատա Սուրբ Լուսավորչի լուսը երազին եւ Սուրբ Էջմիածնի անմազորության, հավատա Սուրբ Մեսրոպին եւ Քաջն Վարդանին, հավատա մեր պապերի արդար հոգիներին, մեր սրբերին եւ մեր բյուրավոր նահատակներին, հավատա քո ուժերիդ եւ քո հայկյան հանճարիդ, հավատա մայր հողին եւ քո լուսափար ապագայիդ, թող Աստվածան շարժ շեն ու պայծառ պահի մեր սուրբ եկեղեցին եւ փառած լույսի տաճար Սուրբ Էջմիածինը, թող պահպանիչն ու հույսը հավատացելոց անփորձ ու անվտանգ պահի մեր սիրեցյալ ժողովրդին, թող աջեցնի նրան շնորհքներով եւ գիտությամբ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի եւ արադաբես պարգևի նրա բարօրությունն ու արևոտ եւ խաղաղ անհատնում օրեր պարգևի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Երեկվա հաղորդումով ցեզի հաղորդեցինք ամենայն հայոց Վեհապարի ժամանումը եւ այցելություններեն մասմը։ Այժմ կհաղորդենք Սուրբ Պատարագեն մասմը, որ տեղի ունեցավ Կիրակի նոյեմբեր 8-ին Հոլիվուդ Բոլի մեջ, ուր ներկա են մոտ 9000 հավատացյալներ։ Yesterday, dear viewers, we presented to you some portions from His Holiness's visit in Los Angeles. Now, ladies and gentlemen, continuing our coverage, we will show you a portion from Sunday's church service, which took place at the Hollywood Bowl, where over 9,000 Armenians were present. Thank you.
Thank you.